Ամսին 1-ին իմ տղուց ծնունդն էր, Մեծի։ Տղաներով հավաքվել են, տունն են նշել։ Հետո այդ օրը ֆուտբոլ կա։ Իջել են այդ բար, որ ֆուտբոլն է։ Ինքը սկսվում չի դանակարը։ Իրա որ կրակել են 3 տեղից, բզից, այս գրուզգոշից, մեկ էլ ոտին։ Ինչ ժամանակա դանակարը։ Ես ծնող եմ, ես չեմ արդարացնում, էլ իր արարքը, բայց ասում եմ պարջան, եթե ես չանեի, բաց ինձանից, էլ անցորդներից, էլ նու տեղ ժողովրդից էլ է, ասում եմ կարվա շատ մարդ։ Վիրավորվել կանչով բանից է մայց փրկվելը, իմ տղեն մարդասպան չի, մարդասպանները նրանք են, ովոր կազմակերպած գնում են սպանության, ինքնասես պարջան, մենակ իր կյանքը չեն փրկել, շատ մարդաս կյանք են փրկել, ընդուպ անսորդների, ես կգամ կներկայանամ, եթե իմանամ մարդա դատավարություն կլինի։ Իմը ստիպված գործողություն է եղել, որտեղ ես որ դաչանեի, ասած շատ մարդկանց կյանք են փրկել։ Տղերքը թե անմեղ են, շատ է, ինչի համար են բռնել, չեմ հասկանում։ Այդ բոլոր տղաները, որ նստած են, իմ երեխեքն են, երևի սենց կհասկանաք։ Ես մենակ հոգի համար չեմ պայքարում, ես պայքարում եմ բոլորի համար։